Շնորհակալություն։ Պարոն Մինասյան, քանի որ դուք հղում արեցիք падգամավորների երթման տեքստի վրա, եթե չեմ մոռացել, դուք չեք երթվել։ Եթե ես ճիշտ եմ հիշում, կամ դուք կամ ձեր падգամավորների մի մասը, պարոն Մինասյան, գումարման սկզբում հրաժարվել եք երթվել։ Ես ձեզ խնդրում եմ գնացեք ճշտեք, առնվազն ձեր падգամավորներից ոմանք հրաժարվել են երթվել։ Պարոն Մինասյան, դուք երևի դուք դաշնակցությանը տված երթումը շփոթում եք ազգային ժողովի падգամավորի երթման հետ։ Խնդրում եմ մի հատ ճշտեք, դուք ձեր խմբակցությունով կամ ձեր խմբակցության անդամների մի մասը չեն երթվել։ Խնդրում եմ ճշտեք, սա մեկ։ Երկրորդը, ես որևէ մեկին չեմ վիրավորում, պարոն Մինասյան, ես իմ խոսքը ընդամենը արձագանք էր։ Եւ եթե դուք իսկապես անկեղծ եք, ո՞նց կարաք չգտնեք այդ ելույթի մեջ վիրավորանքներ։ Եվ որպես տղամարդ, դուք արդյոք վիրավորական ձևակերպումներ չեք գտել ձեր խմբակցության երկու գործընկերոջ կողմից վերջին օրերին վարչապետի տիկնոջ հասցեին հնչած արտահայտություններին։ Խնդրում եմ, մի հատ գնացեք անկեղծ։ Որպես տղամարդ մի կողմ դրեք բոլոր գործընկերային, ընկերային, թիմային բաները եւ մի հատ նայեք, դուք օրինակ տենց բան կասեիք, թե չէիք ասի։ Եվ եթե դուք դա ասեիք, դուք ձեզ կոմֆորտ կզգայիք մարդկայինորեն, թե չէիք զգա։ Հետո կխոսենք։ Շատ լավ։ Տեքստը չէ, տեսանյութն էլ կա։ Շատ լավ։ Հարգելի գործընկերներ, պարոն Մինասյան, սիրելի հայրենակիցներ։ Ընդդիմությունը այստեղ նեղսրտում է, թե ինչու մեր խմբակցության падգամավորները հիմնականում խոսում են իրենց կոռուպցիոն հանցագործությունների, ապօրինի գույքի բռնագանձման օրենքի մասին, եւ չենք խոսում հեղափոխությունից հետո տեղի ունեցած օրինազանցությունների կամ կոռուպցիոն հանցագործությունների մասին։ Ես ուզում եմ հիշեցնել, որ եղել են մի շարք բազմաթիվ դրվագներ, երբ որ հեղափոխությունից հետո պաշտոն զբաղեցնող անձինք ենթարկվել են այդ թվում քրեական պատասխանատվության, պաշտոնական լիազորությունների չարաշահման, կոռուպցիոն հանցագործությունների եւ այլնի հիմքով, պարոն Մինասյան, եւ վստահաբար դուք դրա մասին տեղյակ եք։ Եվ եթե դուք մի պահ ուղղակի լսեք, տեսնեք մեր խմբակցության փակ քննարկումները կոռուպցիայի վերաբերյալ, դրանք շատ ավելի սուր են մեր առաջադրած հարցադրումները, այդ թվում իրավապահ մարմինների նկատմամբ, քան թե ձեր առաջադրած հարցադրումները։ Դուք ինչ հարցադրումներ եք անում, լուրջ եմ ասում։ Դուք հիմնականում անձնական բաներ եք անում, դուք կարաք նենց հարցադրումներ անեք, որը չեք անում, որը մենք ձեր փոխարեն անում ենք, որովհետև մենք զրո կոմպրոմիս ունենք կոռուպցիայի հետ, պարոն Մինասյան, զրո կոմպրոմիս ունենք, բայց Հայաստանի Հանրապետությունում 20 քանի տարի կառավարող ուժ եք եղել եւ տարբեր կոալիցիոն համաձայնություններով, Քոչարյան, Սերժ եւ մնացածը։ Եվ ես նկատի ունեմ, որ միայն դաշնակցությանը, ի վերջո դուք դաշնակցություն խմբակցությունը չեք, մի զարմացեք, Հայաստան խմբակցությունն եք, Ռոբերտ Քոչարյանի ղեկավարմամբ։ Ձեր գործընկեր կոալիցիոն դաշնակիցն է Սերժ Սարգսյանն է, որը բանը, ինչպես վարչապետը ճիշտ նկարագրել է, Ռոբերտ Քոչարյանի քաղաքական երկվորյակն է։ Հիմա տեղի են ունեցել իրադարձություններ, որը չենք կարող մենք չնկատենք, հարգելի գործընկերներ։ Եւ ես նորից անհոգնել ուզում եմ ուղղակի հիշեցնել, քանի որ պարոն Խաչատրյանն էլ ասում էր, հնչեղ ոչ մի բան չի ասվում, հնչեղ ոչ մի բան չի ասվում։ Ես ուզում եմ էլի հիշեցնել, երեք գլխավոր դատախազն ասեց։ Ռոբերտ եւ Բելա Քոչարյաններից, Սեթրակ Քոչարյանից եւ Զարուհի Բադալյանից, Լևոն եւ Սիրանուշ Քոչարյաններից, Գայանե Քոչարյանից եւ Վիգեն Չատինյանից, Հօգուտ Հայաստանի Հանրապետության դատախազությունը ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման հայցով պահանջում է բռնագանձել 22 անշարժ գույք, 2 գույքի գնման իրավունք, $3 միլիոն, 989 միլիարդ դրամի արժեքով պարտատոմսեր, 1.4 միլիոն դոլարի ավանդ, 15 իրավաբանական անձերում մասնակցություն, այդ թվում Nairi Insurance, Toyota Երևան եւ այլն, 45 միլիոն դոլարի, 8.3 միլիարդ դրամի, 260 միլիոն ռուբլու, 590 հազար եվրոյի փոխառությունների պահանջի իրավունք, 2 տրանսպորտային միջոց, 3.8 միլիարդ դրամին համարժեք գումարի գույքերի ձեռքբերման արժեքներ, 20 միլիարդ դրամ։ Հիմա շարունակում եմ։ Անցնում ենք հաջորդ ձեր հաջորդ պաշտոնակից, ձեր գործընկերոջը նախկին, Հովիկ Աբրահամյան։ Դատախազությունը պահանջում է Հովիկ Աբրահամյանից եւ նրա հետ փոխկապակցված անձանցից բռնագանձել 59 անշարժ գույք, որից 15-ը Երևանի կենտրոն վարչական շրջանում, 4 տրանսպորտային միջոց, 30 ընկերությունում մասնաբաժին, 21 միլիարդ դրամ ապօրինի եկամտի մնացորդ։ Բացի անշարժ գույքերից Աբրահամյանից պահանջվում է նաև վերադարձնել շուկայականից էականորեն ցածր արժեքով օտարված 9 գույք շուկայական արժեքը ավելի քան 1.6 միլիարդ դրամ,
Ընկերություններին տրված փոխառություններից ծագող գրեթե 687 միլիոն դրամի, 11 միլիոն դոլարի եւ 3.1 միլիոն եվրոյի պահանջի իրավունք։ Շարունակում ենք հաջորդը։ Գագիկ Խաչատրյան, ելի ձեր քաղաքական իշխանության ներկայացուցիչը։ Գագիկ Խաչատրյանից եւ նրան փոխկապակցված շուրջ 25 անձանցից բռնագանձման ենթակա է 210 անշարժ գույք, որից 60-ը Երևան քաղաքում եւ Լոս Անջելեսի շքեղ առանձնատունը։ Բացի այդ, դատախազությունը պահանջում է բռնագանձել 14 տրանսպորտային միջոց, մասնակցություններ 33 իրավաբանական անձանցում, նաեւ ավելի քան 40 միլիարդ դրամ։ Ընդհանուր այս պահին հայցադիմումը, որ կա դատախազության կողմից առաջարկված, կա 147 հայցադիմում, որով պահանջվում է 1496 անշարժ գույք, 288 ավտոմեքենա, 391 իրավաբանական անձում մասնակցություն, որը եւ այս ընդհանուր հայցագինը կազմում է 608 միլիարդ 505 միլիոն դրամ։ Սա ասենք 1.5 միլիարդ դոլար է, եթե ճիշտ եմ հաշվում, իսկ 500 միլիոն, ավելի քան 500 միլիոն դոլար էլ դատախազը ներկայացրեց, որ արդեն վերադարձվել է պետությանը։ Դուք ինչ կապ ունեք, պարոն Մինասյան։ Դուք այն կապն ունեք, որ այս մարդիկ ձեր իշխանության ժամանակ, ձեր կոալիցիոն իշխանության ժամանակ զբաղեցրել են բարձր պաշտոններ։ Ռոբերտ Քոչյանը ասում է ինչ կապ։ Այսինքն դուք ուզում եք ասեք, որ Ռոբերտ Քոչյանի հետ կապ չունեք։ Ռոբերտ Քոչյանը ձեր առաջնորդն է։ Գագիկ Խաչատրյանը ձեր ժամանակ զբաղեցրել է ֆինանսների նախարարի, բանի հարկայինի ղեկավար պաշտոն։ Հովիկ Աբրահամյանը եղել է վարչապետ, եւ այդ նույն ժամանակ դուք եղել եք նաեւ էկոնոմիկայի նախարար, ես երեք ասեցի, եւ այդ ժամանակ նաեւ Հովիկ Աբրահամյանը համատեղության կարգով կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի ղեկավարն էր, պարոն Քոչարյան։ Եվ ու դուք ասում եք դուք ինչ կապ ունեք, հարգելի գործընկերներ։ Սա ձեր մասին է, ձեր կառավարման մասին է, սա ձեր կառավարման դեմքն է։ Դուք հիմա եկել եք մեզ ասում եք, բան, դուք կոռուպցիա եւ բա խի չեք մի անգամ այս մասին խոսում։ Խի չեք խոսում այս մասին, պարոն Մինասյան։ Ասում եք, ժողովուրդը չի տեսնում այդ կոռուպցիան թե ուր է գնում։ Ժողովուրդը տեսնում է, երեք դատախազն իր երջանկապակի ելույթում ասվեց, որ այն կոռուպցիոն գույքերը կամ անշարժ գույքերը, որոնք որ պատկանում են համայնքին, վերադարձում են համայնքին, որոնք որ պետությանը, ապա գնում են բանի պետգույքի բալանսին են կանգնում, վերադարձվում է պետությանը։ Սենց է լինում, այսինքն պետությունը չի բանանում, տանում, վաճառում եւ հետո սենց բաներով 10,000 դրամներով գնում ժողովրդին բաժանում։ Այդ 10,000 դրամներով մարդկանց դուք եք բաժանում։ Մի շփոթեք ձեզ մեզ հետ։ Ու այս բանը, որ նայում եք, այս աստղաբաշխական միլիարդները, իդեպ որ ասում եք Ռոբերտ Քոչյանի վերաբերյալ 4 միլիարդ դոլար, այդ 4 միլիարդ դոլարի լուրը տարածվել է Սերժ Սարգսյանի իշխանության օրոք։ Օդում կախված լուրերին Փեսա Միշիկի բանով հովանավորչությամբ եւ գուցե նաեւ դա է պատճառը Ռոբերտ Քոչյան, Սերժ Սարգսյան մի քիչ վիրավորվածությունների, որովհետեւ Ռոբերտ Քոչյանը հասկանում է Սերժ Սարգսյանը ինչ է գցել իր ջեբը կամ չի գցել, չգիտեմ ով իր ջեբը ինչ են գցել, ինչ են հանել, ինչ չեն հանել եւ այլն, դա արդեն մատի եւ մատանու արանքը չեն մտնում։ Բայց այս միլիարդները ինչի մասին է խոսում, ժողովուրդ, որ իշխանության կորուստը, պարոն Մինասյան, հարգելի գործընկերներ եւ այն մարդիկ, ովքեր իրականում ձեր առաջնորդներն են ու այստեղ նստած չեն։ Իշխանության կորուստը 2018 թվականին ձեզ համար չի եղել քաղաքական իրողություն։ Իշխանության կորուստը ձեր համար եղել է անձնական ողբերգություն, որովհետև դուք ձեր ամբողջ կյանքն եք կառուցել այդ իշխանության շուրջ։ Ձեր ամբողջ ունեցվածքն եք կառուցել այդ իշխանության շուրջ։ Դուք պլաններ եք կազմում տասնամյակներ առաջ, թե ինչ եք անելու այդ իշխանության հետ։ Ու քանի որ դա ժողովուրդը ձեզ դրանից զրկել է, դուք այսօրվա իշխանության նկատմամբ քաղաքական հարց չունեք, դուք ունենաք անձնական հարց։ Դրա համար դուք ատում եք այսօրվա իշխանությանը, ոչ թե ընդդիմադիր եք այսօրվա իշխանությանը։ Եվ այդ ատելությունը ձեր բառապաշարումա, ձեր դեմքի մեջ է, ձեր աչքերի մեջ է։ Եվ այդ վիրավորանքները, թիրախավորելը ընտանիքի անդամներին, կանանց, երեխաներին, մայրերին, բա գալիս խոսում եք, որ դուք ավանդապաշտ քրիստոնյա ծնողասեր եք։ Բա ո՞նց է լինում, որ այդ ձեր ավանդապաշտ քրիստոնյա ծնողասեր մի քանի բեղուն լացիրակ падգամավորի 70-ից մորը կանգնեցնում եւ թիրախավորում են ու դուք մի հատ բան չեք անում, ծպտուն չեք անում։ Բա եկեք մի հատ բան արեք, խմբակցության անունից մի դատապարտ եք, բա այդքան ծնողասեր քրիստոնյա եք։ Բա հեշտ է միայն ձեր ծնողներին եւ ձեր ընկերների ծնողներին հարգել։ Դուք պիտի հարգեք ձեր հակառակորդների ծնողներին, եթե իսկական քրիստոնյա եք, եթե իսկական ծնողասեր եք։ Ձեր մասին է խոսքը բոլորի։ Եկել եք հիմա բան եք անում։ Հետո կամ գալիս ենք այստեղ ելույթ ենք ունենում, մեկ էլ ատելության մարտագլխիկներին մի երկու ուղարկում են արդեն ինչ որ իրանց արևին կոռուպցիոն բացահայտումներ են արել այդ մարտագլխիկները եւ սկսում են բաներ անել։ Եթե որևէ մեկին թվում է թե մեր ելույթները դրանից հետո ավելի քչանալու են կամ ավելի մեղմ են դառնալու, չարաչար սխալվում են։
Մենք դեռ այնքան ասելու բան ունենք եւ շարունակելու ենք ասել։ Եվ ոչ էլ բան ենք անում, նեղվում ենք, երբ որ կարիքներին ձեր հետ համագործակցել նաեւ կոնստրուկտիվ, կառուցողական ձևերով աշխատելու եւ առաջ շարժվելու, բայց դուք պետքա հիշեք, որ չպետք է անձնապես թիրախավորեք։ Ես գրեթե միշտ խոսում եմ խմբակցության անունից, ես միշտ խոսում եմ բոլորիցդ հետո։ Եվ իմ ելույթների հիմնականում լինում են քաղաքական արձագանք ձեր ելույթներին։ Մի վիրավորեք, չեք ստանա պատասխաններ, ես չեմ վիրավորում որևէ մեկին, ես նկարագրում եմ։